ԱՄՆ կառավարության ֆինանսավորմամբ UNICEF-ի հետ միասին պատրաստել ենք հատուկ շարք ծնողների համար։ Այսօրվա ծրագրի թեման է ակտիվ լսողության հմտություն։ Արդյոք մենք լսում ենք մեր երեխաներին։ Թեմայի շուրջ զրուցել ենք ծնողի դպրոց հասարակական կազմակերպության հոգեբան Լուսինե Աղաբեկյանի հետ։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Որոնք են լսելու և ակտիվ լսողության տարբերությունները։ Մենք միշտ սովորաբար լսում ենք այն բոլոր ձայները, ազդակները, որոնք որ մեր լսողական, այսպես ասացած, գայարանը կարողանում է ընկալել, անգամ թքթկոցը, անձրևի ձայնը, յուրաքանչյուր ձայն զուգահեռ նաև կարողանում ենք լսել։ Ակտիվ լսելը կամ ակտիվ լսողությունը արդեն հմտություն է, որը մենք ավելի շատ նպատակաուղված ենք օգտագործում, կարելի է ասել, դա հաղորդակցման շատ կարևոր հմտություն է, որը այսօր կքննարկենք հենց ծնող երեխա փոխհարաբերությունը ներում ինչ դեր ունի, հա? Այո, ինչպես երեխային լսել ակտիվ։ Ահա, ի տարբերություն ուղակի լսելու կամ ֆիզիկական, հա, զգայարանի մակարդակում լսելու, ակտիվ լսելու դեպքում կարող ենք ունկնդրել բառը օգտագործել, մենք ոչ միայն ուղակի լսում ենք, այլ նաև լսում ենք եւ փորձում ենք հասկանալ, ինչպես նաև փորձում ենք երեխային ցույց տալ, որ մենք իրեն լսում ենք, որովհետեւ շատ է լինում, որ երեխա մի բան պատմում է, մենք զուգահեռ մեր գործերն ենք անում եւ այսպես ուղակի լսում ենք, բայց երեխան այդ ժամանակ ունենում զգացում, որ ինձ լսեցին։ Շատ հաճախ մեզ համար կարևոր է, չէ՞, այդ զգացումը, որ տեսնես դիմացինը ինձ լսեց, թե ոչ։ Եվ երեխաները շատ լավ հասկանում են, երբ ես դու ուղակի լսում եւ ունկնդրում։ Այո։ Եվ ակտիվ լսելը հենց այն մասին է, որ մենք մի փոքր ավելի մեծ ուշադրություն ենք այդ պահին երեխային դրամադրում, թողնում ենք մեր կողմնակի գործերը, կենտրոնանում ենք իր վրա, նայում ենք իրեն, փորձում ենք հասկանալ, ինչ է ուզում մեզ երեխան ասել, փորձում ենք նաև մեկ-մեկ տողատակերը հասկանալ, հա, հասկանալ նաև այն, ինչ երեխան գուցե չի ասում, բայց զգում է, եւ անպայման իրեն էլ ցույց տալ, որ մենք լսում ենք։ Գիտեք, այս երրորդ մասն էլ է շատ կարևոր, շատ է լինում, որ մենք իրականում լսում ենք, իսկ հատկապես մայրիկները միաժամանակ մի քանի բան անելու վարպետներ են հիմնականում, կարող են եւ հաղորդում նայել եւ ամանները լվանալ եւ երեխայի հետ զուգահեռ խոսել, եւ ես հավատում եմ, որ կարող են նաեւ լսել իրականում, բայց խնդիրը այստեղ նրանում է, որ երեխան այդ պահին չի ունենում զգացում, որ իրեն լսում են։ Երեխան պարտադրում է ծնողին, որպեսզի նա թողնի բոլոր իր գործերը կողմնակի եւ էլ ավելի ուշադիր լինի։ Այո, այսինքն իրականում մեր լսածը այդքան մեծ արդյունավետություն չի ունենա, եթե դիմացինը, տվյալ պարագայում երեխան, չունենա այդ զգացումը, որ այո, ծնողս ինձ լսում է։ Մեր լրագրողը զրուցել է տարբեր երեխաների հետ եւ հետաքրքրվել, արդյոք նրանց լսում են իրենց ծնողները, զրուցում են կամ կարծիք են հարցնում։ Դիտենք ռեպորտաժը եւ վերադառնանք։ Արդյոք ձեզ լսված եք զգում մեծահասակների ծնողների կողմից։ Մաման ցախորը գործի է, ցերը կգնում է, գիշերը գալիս է։ Հա, լսված եմ զգում, դե որովհետև մեկ-մեկ եթե ես այնպիսի հարցեր եմ տալիս, որ մարդկանց շուրջը պատասխանները բան չի լինի, կասեն հեսա գնանք, այնտեղից կպատասխանեմ ու պատասխանը ստանում եմ միշտ։ Իրանք ինձ լսում են, բայց ամեն անգամ չէ, որ լսում են։ Նայած ինչից եմ ես իրանց պատմում, օրինակ մի բան օգտակարից, ինչ որ օգտակար չի, որ իրան գործ են անում, ես նրանց հարց եմ տալիս։ Ես իրականում զգում եմ, որ իմ վրա ուշադրություն չեն դարձնում, բայց հասկանում եմ, որ նրանք աշխատում են ինչ-որ մի հատ դժվար գործով։ Ինչ զգացողություն եք ունենում, երբ ձեզ չեն լսում։ Կարող է մայրիկը գործ անելուց հայեղել, ես գնացել եմ պատմելու, ուշադիր չի լսել, ասել է հետո կլսեմ։ Տենց մի քիչ նեղված եմ եղել, որ չի լսել ուշադիր։ Դե տենց չի լինում, դրա համար չգիտեմ ինչ զգացողություն կունենամ։ Ես շատ լավ կոմպերից գիտեմ, բայց իմ ծնողները տենց լավ չգիտեմ կոմպերից, դրա համար իրանք ինձ չեն հասկանում, բայց ուրիշ թեմայից հասկանում են, ինձ լսում են։ Ինձ սենյակ են սարք է, գնում եմ զամոկ ու փակվում են, եթե փակվում եմ, եթե ինձ չեն հասկացել։ Ու գիտեմ, որ մի հատ օր չեմ հելնի, բայց սովազանում եմ հելնում։ Ես ոչ թե նեղվում եմ, այլ դուրս եմ գալիս սենյակից, ես զբաղվում եմ իմ գործերով։ Երբ մաման ու պապան հեռախոս նայում է, ու ես մի բան ուզում եմ իմ դասարանցիների մասին իրանց պատմեմ, ասում եմ մամային, մամա անջատի հեռախոսը լսի ուշադիր։ Եվ ինքը քեզ լսում է։
Հա։ Եվ արդյոք միշտ է հարկավոր ակտիվ լսել երեխային։ Իրականում հնարավոր չէ միշտ ակտիվ լսել, որովհետև դա ենթադրում է էներգիայի շատ մեծ ծախս և ինչպես նաև շատ մեծ ժամանակային ներդրում, որը բնականաբար ամեն պահի, ամեն իրավիճակում մենք որպես ծնող չենք կարողանա դրամադրել և իրականում դրա կարիքն էլ չկա։ Եթե երեխան ուղակի մեզ մոտեցել է ինչ-որ բան է հարցնում, եթե երեխան ուղակի ինչ-որ բան է պատմում առանց բուրըն հուզականության, այստեղ ակտիվ լսելու կարիք չկա։ Հիմնականում ակտիվ լսելը կիրառում ենք այն իրավիճակներում, երբ երեխան ունի բուրըն հուզականություն։ Օրինակ, ջղայնացած է, ինչ-որ մի բան իրեն բարկացրել է, տխուր է շատ, կամ հակառակը շատ ոգևորված է, նեղացել է ինչ-որ մեկից, վիրավորված է, այսինքն, երբ երեխայի կյանքում ինչ-որ կարևոր մի բան է տեղի ունեցել, ինչ-որ դժվարության առաջ է ինքը կանգնել, ինչ-որ խնդիր պետք է լուծի և աջակցության կարիք ունի, ավելի շատ հենց այս իրավիճակներում ենք կիրառում ակտիվ լսելը։ Ինչպես ակտիվ լսել երեխային։ Ահա, մի հմտության, այսպես ասած, մասին մենք խոսեցինք, որ կարևոր է թողնել կողմնակի գործերը, տեսողական կապը նշեցինք, շատ կարևոր է նայել երեխային, շատ հաճախ երեխաները կարիք ունեն, այո, այսպես նաև հավասարը հավասարի դիրքում, կամ որ ծնողը իջնի իրենց մակարդակին կամ իրեն, հա, նստեցնենք մեզ հավասար մակարդակին և երեխային նայելով, օգտագործելով նաև մեր մարմինը մի փոքր մարմնով առաջ գալով, հա, այսպես աջակցող ժեստեր օգտագործելով, փորձում ենք սկսել այդ ձեր Շատ կարևոր է հիշենք, որ ակտիվ լսելիս մենք լսողի դերում ենք, այսինքն փորձում ենք զրույցի առնվազն 80%-ը ավելի շատ լսել, քան թե խոսել, խուսափում ենք շատ հարցեր տալուց և չենք շտապում միանգամից պատրաստի լուծումներ և խորհուրդներ տալ։ Իհարկե, որպես ծնող մեր խորհուրդները և լուծումները շատ արժեքավոր են և դրանք մենք կտանք ինչ-որ պահի, սակայն եթե երեխան ունի բուրըն հուզականություն, սկզբում մենք փորձում ենք ուղղակի իրեն լսել, թույլ տալ, որ ինքը այդ հուզականությունը արտահայտի, իր մեջից դուրս հանի, այո, հանդարտվի, եթե ինքը այս մեր ակտիվ լսելու արդյունքում ինքնուրույն չի գտնի խնդրի լուծումը կամ հարցի պատասխանը, այդ ժամանակ մենք իրեն կօգնենք, բայց որպես կանոն, եթե մենք լսում ենք երեխային, եթե մենք արձագանքում ենք իր հույզերին, օրինակ ասում ենք, հասկանում եմ, որ հիմա ջղայնացած ես, նեղվել ես, եթե իրեն օրինակ, թեկուզ փոքրիկ խոսքերի միջոցով, հա, հետաքրքիր է, փաստորեն, իրոք, հա, այսպես փոքրիկ բարերի միջոցով ցույց ենք տալիս, որ ես էստեղ եմ, չեմ քնել, քեզ լսում եմ, երբեմն մենք կարող ենք կրկնել երեխայի ինչ-որ ասած բառ, որը որ կոգնի երեխան մի փոքր այդ միտքը պարզաբանել, օրինակ, եթե դուք հիմա ասեք պարզաբանել, ես արդեն ինձնից անկախ կպարզաբանեմ իմ միտքը ինչ նկատի ունեի, նույն երբ երեխան ասում է Արմենը խաղալիքս վերցրեց, մենք կարող ենք հարցնել վերցրեց և երեխան մի քիչ ավելի մանրամասն կպատմի ինչ տեղի ունեցավ և զուգահեռ կունենա զգացում, որ իրեն լսում ենք։ Ինչպես նաև կարող ենք երբեմն, երբ որ երեխան շատ այսպես երկար բարդ նախադասություններ է ասում, իր միտքը ամփոփել այլ բառերով, ավելի կարճ ձևով, ոչ թե մեր նոր միտքը իրեն ասել, այլ կարծես իրեն մի հատ վերադարձնել, ինչ ինքը հենց նոր ասեց։ Դա կօգնի երեխային և զգալ, որ իրեն լսում են, և զգալ, որ իրեն հասկանում են, այո, և նաև երբեմն կողքից լսելով իր իսկ ասածը, շատ հաճախ այս բոլորի արդյունքում տեղի կունենա այն, որ երեխան ինքնուրույն կգտնի իր հարցի պատասխանը։ Ինչ փոփոխություններ են տեղի ունենում ակտիվ լսողության արդյունքում։ Որպես կանոն առաջին հերթին երեխան իրեն զգում է լսված եւ հասկացված ծնողի կողմից, ինչը էականորեն բարելավում է ծնող-երեխա փոխհարաբերությունները։ Մենք սիրում ենք ասել, որ լավագույն բանը, ինչ ծնողները կարող են տալ երեխաներին, դա իրենց հարաբերություններն են, իրենց հուզական կապն է։ Եթե այդ հուզական կապը կա, մնացած ամեն ինչ, այդ թվում եւ օրինակ կարգապահություն հնարավոր է կառուցել։ Ուստի ակտիվ լսելը առաջին հերթին օգնում է ձևավորել այս կապը։ Երկրորդ օգնում է երեխային թույլատնել հուզականությունը։ Եկեք համատենք բաժակի մեջ, երբ բաժակը ջրով լիքն է եւ մենք միանգամից սկսում ենք ինչ որ խորհուրդներ տա առաջարկներ անել, տեղ չունի այդ բաժակը, հա, ջրով արդեն լիքն է, այդ խորհուրդներն ու առաջարկները չեն ընդունվելու։ Իսկ երբ մենք ակտիվ լսում ենք, օգնում ենք երեխային բաժակը մի քիչ դատարկել, մենք նաեւ տեղ ենք ազատում նրա համար, որ երեխան ինքնուրույն գտնի լուծումը կամ լսի մեր առաջարկը։ Այսինքն արդյունքում երկրորդ տեղի է ունենում հուզականության թեթևացում, երրորդ շատ հաճախ
երեխան ինքնուրույն գտնում է հարցի պատասխանը, 4-րդ երեխան ինքն էլ է սովորում լսել, որովհետև երբ ինքը տեսնում է ինչպես են իրեն լսում, ինքն էլ դա գնում է կիրառում է իր ընկերների հետ, ինքն էլ նույնքերպ վերաձևակերպում ու ասում է, թեկուզ մայրիկին, մամա, ճիշտ եմ քեզ հասկանում, որ նկատի ունեիր այս ինչ բանը։ Եվ նաև այս ամեն ինչի արդյունքում երեխան իհարկե դառնում է ավելի նրբանկատ, նաև ինքն իր հանդեպ, այսինքն կարողանում է ավելի լավ ճանաչել իրեն, որովհետև ակտիվ լսելու շնորհիվ մենք կարծես իրեն վերադարձնում ենք եւ իր զգացմունքը, եւ իր մտքերը, եւ երեխան կարողանում է ինքն իրեն ավելի լավ հասկանալ։ Նաև խոսենք այն մասին, թե հակառակի դեպքում ինչ խնդիրներ կարող են առաջ գալ, երբ մենք ակտիվ չենք լսում մեր երեխային եւ դա շարունակական է լինում։ Հիմնականում այստեղ կարող ենք ծնող երեխա կապի խաթարման մասին խոսել։ Իսկ սա ամենահավորն է երևի թե։ Իրականում բոլոր մարդիկ, այդ թվում եւ երեխաները ունեն լսված եւ հասկացված լինելու շատ հիմնարար կարիք։ Եվ ընտանիքը, ծնողները հենց այնտեղն են, որտեղ առաջին հերթին պետք է այս պահանջմունքը բավարարվի։ Եթե երեխան ընտանիքում լսված ու հասկացված չէ, հավանականությունը, որ ինքը այլ միջավայրերում հեշտությամբ կհարմարվի, արդյունավետ կհաղորդակցվի, շատ ավելի քչանում է, որովհետև հենց ընտանիքում այդ լսված եւ հասկացված լինելու պահանջմունքը բավարարելով երեխան նաեւ ինքնավստահություն է ձեռք բերում այլ հարաբերություններ կառուցելու համար։ Ուստի սա կարեւոր է եւ ծնող երեխա հարաբերությունների տեսանկյունից, եւ նաեւ էական ազդեցություն է ունենալու այլ մարդկանց հետ երեխայի հարաբերությունների կառուցման վրա, երեխայի ընդհանուր ինքնավստահության, ինքնաանկալման, ինքնագնահատականի վրա։ Եվ հակառակը կարող ենք ասել, որ ակտիվ լսելը հենց այն ճանապարհն է, որի միջոցով մենք օգնում ենք երեխային ինքն իրեն ավելի լավ հասկանալ եւ կառուցում ենք ամուր հուզական կապի վրա հիմնված հարաբերություններ մեր երեխաների հետ։ Մենք խոսեցինք այն մասին, որ երեխաները շատ հաճախ պարտադրում են, որպեսզի ծնողները ակտիվ լսեն նրանց, բայց նաև կան երեխաներ, որ ավելի ինքնամփոփ են եւ շատ չեն սիրում պատմել, խոսել։ Այնինչպես այս երեխաների դեպքում վարվել։ Շատ կարևոր է սկզբում մի փոքր ժամանակ տալ երեխային։ Տեսեք, շատ հաճախ մենք երեխային վերցնում ենք դպրոցից կամ մանկապարտեզից ու անմիջապես հարցերի տարափ ենք տեղում, չէ՞։ Ինչպես անցավ, ինչ ստացար, ով էր եկել, այն ինչ մեկը ինչ էր անում, շատ հարցեր ենք միանգամից տալիս եւ երեխան փակվում է։ Երեխաների հետ երբ աշխատում ենք, մեկ-մեկ իրենք մեզ ասում են, որ այնքան եմ ուզում ծնողներիս ինչ-որ բան պատմել, բայց այնքան շատ հարց են տալիս, արդեն պատմելու ցանկությունս անցնում է։ Փորձում ենք որպես ծնող մի փոքր տարածություն ու ժամանակ տալ երեխային։ Երեխան ավելի շատ փակվում է, հա, դառնում է ներամփոփ ու չխոսող ծնողի հետ այն դեպքում, երբ մենք շատ ենք իր սահմանը հատում, շատ ենք անընդհատ հարցախեղ տանում ու փորձում սա էլ իմանալ, սա էլ վերահսկել։ Պարտադրել, այո։ Այո, երբ մենք մի փոքր տարածք ենք տալիս երեխային, հանդիպեցինք, ուղակի ողջունեցինք, ասցինք ուրախ եմ քեզ տեսնել, կարոտել էի քեզ եւ այլն, երեխան մի քիչ ժամանակ է վերցնում, հարմարվում է այս փոփոխությանը, որ ինքնօրինակ մանկապարտեզից հայտնվեց տանը, եւ կարճ ժամանակ անց հաճախ ինքն էլ է գալիս, ինքն էլ է սկսում պատմել։ Այսինքն, ի պատասխանելով ձեր հարցին, հաճախ կարող է օգնել այդ ժամանակ ու տարածություն տալը։ Իհարկե կան նաև երեխաներ, ովքեր ավելի ներամփոփ են, շփման ավելի քիչ պահանջմունք ունեն եւ նաեւ կիսվելու ավելի քիչ պահանջմունք ունեն։ Եթե սա երեխային չի վնասում, եթե մենք տեսնում ենք, որ սրանից իր ինքնազգացողությունը չի վատանում, սա եւս նորմալ ու ընդունելի է։ Պետք է հասկանանք, որ իրականում ինքնանպատակ չպետք է դարձնենք այն, որ երեխան մեզ հետ կիսվի։ Մեր նպատակն է ունենալ իր հետ առողջ հարաբերություններ եւ ցույց տալ երեխային, որ ես այստեղ եմ, պատրաստ եմ քեզ լսել ցանկացած պահի։ Եթե իմ երեխան ունի այդ զգացումը, որ ես գիտեմ ծնողներս իմ հետ են, ինչ էլ լինի, ես կարող եմ իրենց մոտենալու խոսել, ինչ որ իրավիճակում ինքը կորոշի գալ խոսվել, ինչ որ իրավիճակում կորոշի լռել, եւ երկուսն էլ նորմալ են, պարզապես կարեւոր է սա ընդունել։ Շնորհակալություն։ Ձեզ նույնպես։